Շնորհակալություն, պարոն Նահապետյան։ Մի հարցի կխնդրեի պատասխանել, ունենալով ձեր ձեռքի տակ համապատասխան ինֆորմացիան, եղել են արդյոք դիպուկահարներ, թե ոչ, եւ եթե եղել են, իրենց անձը բացահայտված է, ովքեր են եղել եւ ինչ ազգության են եղել։ Հայեր են եղել արդյոք դիպուկահարները, թե այլազգիներ են եղել, պրոֆեսիոնալներ։ Եւ երկրորդ հարցը, մենք բոլորս տեսել ենք տեսաձայնագրություններով ձկան խանութից, Մաշտոցի պողոտայի վերևի մասից դեպի Փակ շուկա իջնող այս ճանապարհով, որ դիմահար կրակ են արձակում սև սաղավարտներով, կապույտ ոստիկանության ՕՄՈՆ-ի ամենայն հավանականությամբ համազգեստով, ենթադրում են ոստիկանության աշխատակիցներ, դիմահար կրակով իջնում են դեպի Մաշտոցի պողոտա, Փակ շուկայի հատվածը։ Այդ տեսաձայնագրությունը ես հստակ եմ հիշում, բացահայտված է ինքնությունը այդ ոստիկանների, այդ ծառայողների, թե ոչ։ Այս երկու հարցին կխնդրեի պատասխանել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Դիպուկահարների մասով, այո, նախաքննությամբ ունենք նմանատիպ տվյալներ։ Ունենք տվյալներ նաև առանց տարբերանշանների համապատասխան համազգեստներով անձանց մասնակցություն այդ գործողություններին, բայց այս պահին նախաքննության շահերից ելնելով չեմ կարող որևէ կոնկրետացում մտցնել ձեր հարցին պատասխանելուց եւ միայն կարող եմ հավաստիացնել, որ այս մասով եւս բազմակողմանի քննություն ենք կատարում եւ միջոցներ ենք ձեռնարկում բոլորի ինքնությունները պարզելու ուղղությամբ։